իրավական շփոթ։ Տնտեսական ազատ մրցակցությունը ապահովելու համար անհրաժեշտ են օրենսդրական կարգավորումներ։ Ինչ կոռուպցիոն ռիսկեր կնկրթության ոլորտում և ինչպես պայքարել դրանց դեմ։ Հայաստանի տնտեսության զարգացման կարևոր գործոններից մեկը ազատ տնտեսական մրցակցության ապահովումն է և դեֆակտո գոյություն ունեցող մենաշնորհների դեմ պայքարը։ Խնդրի լուսման համար առաջարկվում են օրենսդրական մեխանիզմներ, որոնք կիրառելի դարձնելու դեպքում տնտեսական մրցակցության ոլորտում էապես կնվազեն կոռուպցիոն ռիսկերը և տնտեսությունը մեծապես կշահի։ Մանրամասները Աստիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Տնտեսական ազատ մրցակցություն արտահայտությունը հաճախ քմծի ծաղով են կալվում շարքային քաղաքացիների և փորձագետների կողմից։ Այսօր մի շարք ապրանքներ Հայաստանում իրացվում են անհասկանալի բարձր քներով։ Ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը նշում է, որ մարզի բնակիչները նույնիսկ կենցաղային առաջին անհրաժեշտության ապրանքները հաճախ նախընտրում են Վրաստանից գնել։ Ինձ դիմել են, ասում են, կարող եք ասել, որ մենք սահմանամերջ շրջանում ենք ապրում, մեզ համար ավելի հեշտ է գնալ Վրաստանից առևտրանել, քան Երևանից։ Մեր նկատմամբ լինեն լգոտներ, հա, արտոնություններ լինեն, որ մենք ինչ որ առնենք, բերենք, մաքսատանը խնդիր չառաջանա։ Պատկերացնում եք, այդ այն դեպքում, երբ որ նույն տնտեսական հնարավորությունները կան Հայաստանում, եթե ազատություն լինի տնտեսական, գները այդքան չեն տարբերվի և անիմաստ կլինի հասնել Վրաստան և գրումներ կատարել, ուղղակի անիմաստ կլինի։ Էդմոն Մարուկյանը նշում է, որ թեև գործող իրավակարգավորումներով հնարավոր է պայքարել մենաշնորհների դեմ, եթե լինի քաղաքական կամք, այնուամենայնիվ անհրաժեշտ է նաև նոր կարգավորումների ներդնումը, մասնավորապես նահանդես է եկել օրենսդրական նախաձեռնությամբ։ Առաջարկում եմ ապա քաղաքականացնել տնտեսական մրցակցության հանձնաժողովը, վերահսկիչ պալատը և այլ անկախ մարմիններ։ Ինչու՞, որովհետև օրինակ այսօր տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահը հանրապետական կուսակցության անդամ է և խորհրդի անդամ կուսակցության։ Հիմա նա ինչպես է վարույթներ հարուցելու ՀՀԿ-ի գործարարների նկատմամբ, ովքեր մոնոպոլ դիրքեր են զբաղեցնում մի շարք ոլորտներում։ Տնտեսագետ Բաբկեն Թունյանը նույնպես նշում է, որ կա օրենսդրության բարեփոխման և քաղաքական կամք ցուցաբերելու մեծ անհրաժեշտություն, հատկապես մոնոպոլիաների դեմ պայքարելու դեպքում։ Հայտարարվեց, որ ընդունում ենք մեր սխալը, կառավարությունը հետևողականորեն չի գտնվել մենաշնորների դեմ պայքարի առումով, այդ սխալը կուղենք, եկել է սխալներն ուղղելու ժամանակը։ 1, 2 կամ 3 շաբաթ ուսումնասիրեցին ու պարզվեց, որ Հայաստանում մենաշնոր չկա, այսինքն չկա մի բան, որի դեմ պետք է պայքարել։ Հիմա եթե ցանկություն կա իրոք մենաշնորների դեմ պայքարելու, այդ մենաշնորները կգտնվեին, բայց եթե ուղղակի նպատակը այն էր, որ ցույց տան, որ տեսեք, մենք էլ ենք շահագրգիր, որ վիճակը բարելավվի, այս դեպքում ոչ մի մենաշնորը չեն հայտնաբերի, բնականաբար միշտ կպարզվի, որ ասենք կան շուկային 1, 2, 3, 4 խաղացող ավել, կապ չունի, որ այն մնացածը ֆիկտիվ բնույթ են կրում կամ շուկայի 0.1%-ն էլ չեն զբաղեցնում, օրենքով սահմանվում է, որ մոնոպոլիան դա այն է, երբ որ մեկ խաղացող է գործում, չկա այդպիսի ոլորտներ մոտ, բացի բնական մենաշնորներից։ Այն դեպքում էլ, որ ասենք Գազպրոմ Արմենիայի կամ Հայաստանի էլեկտրոցանցերի դեմ չեն պայքարելու, մնացած ոլորտներում ինձ մոտ ամեն ինչ նորմալ է, ըստ պաշտոնական հայտարարությունների։ Հայաստանի ԿՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիան վերջերս կառավարությանը ներկայացրել է առաջարկություն պետական գնումների մասնակցող բոլոր ընկերությունների իրական սեփականատերերի վերաբերյալ տեղեկությունը մատչելի դարձնելու վերաբերյալ։ Փորձագետների խոսքով պաշտոնապես մենաշնորային ընկերություններ չկան, քանի որ չկա նաև հնարավորություն տեսնելու, թե ովքեր են շուկայում խաղացողների իրական սեփականատերերը։ Որպեսզի հասկանանք, թե իրականում այդ շուկայում մրցակցություն կա, թե մեկ կամ մի քանի հոգու է պատկանում շուկան, պետք է հասկանանք, թե շուկայում գործող ընկերությունների հետևում ովքեր են կանգնած։ Այսինքն մի կողմից պետք է ստիպել, որ գոնե գերիշխող դիրք ունեցող ընկերությունները իրենց ինֆորմացիան մաքսիմալ բացեն, չթաքցնեն, այս չասեն կոնֆիդենցիալ ինֆորմացիա եւ այլն, ու երկրորդ պետք է հետևել, որ այդ ինֆորմացիան իրականությանը համապատասխան, այսինքն դրածում արդեն անուններով չկնքվեն, դրածում մարդկանց անուններով չձևակերպվեն այդ ընկերությունները ունեցվածքը։ Փորձագետների խոսքով այս դեպքում առաջնահերթ կարևորություն ունի քաղաքական կամքը, իսկ այն կդրսևորվի այն դեպքում, երբ բարձրաստիճան պաշտոնյաները մի կողմ կդնեն անձնական շահերը և կառաջնորդվեն պետական շահով։
Կրթությունը ներառված է հակակոռուպցիոն ռազմավարությունում, որպես թիրախային ոլորտ, թերևս սա ամենավտանգավորն է կոռուպցիոն տեսանկյունից։ Մասնագետների խոսքերով կրթության ոլորտում հակակոռուպցիոն պայքարը պետք է ավելի լուրջ և խորքային ձևով տարվի։ Գևորթոսինը զրուցել է շահագրգիռ կողմերի հետ և փորձել հասկանալ, ինչ ռիսկեր կան և ինչպես պետք է պայքարել։ Մանրամասներ ռեպորտաժում։ Կրթության ոլորտում մասնակցային կառավարմանը միտված կառույցները ոչ արդյունավետ են աշխատում, նշում է Հայաստանի ԱՄՆ շրջանավարտների ասոցիացիայի գործադիր տնօրեն Ալեքսանդր Շագաֆյանը։ Այս հանգամանքը էապես մեծացնում է կոռուպցիոն ռիսկերը։ Պետք է նաև ուշադրություն դարձնել վերջնական շահառուների կարիքների վրա, թե շահառուն ինչ է սպասում կրթական հաստատությունից, լինի դա սովորողը, դպրոցի, միջնակարգ դպրոցի, թե ուսանողը բուհական համակարգի։ Ինչպես նաև թերևս օրենսդրական կամ ենթաօրենսդրական բազայի թարմացում, որը որ կգա և ավելի արդյունավետ կդարձնի հակակոռուպցիոն պայքարը այս ոլորտում։ Այդ փոփոխությունների շրջանակներում առաջարկվում է ներդնել հակակոռուպցիոն աուդիտ։ Ըստ փորձագետների, այն արդյունավետ կարող է գործել հենց բուհական համակարգում։ Այս գաղափարը նախորդ ուրբաթորը առավել առարկայական քննարկվեց կրթության ոլորտում հակակոռուպցիոն ռիսկերը թեմայով միջոցառման ժամանակ։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի բարեփոխումների հարցերով մասնագետ իրավաբան Սուզանա Սողոմոնյանը միջոցառման մասնակիցներին ասաց, որ աուդիտը ունենալու է երկու ուղղություն. Պետական գնումների վերահսկողություն և հանրային ընկալման բարձրացում, արտաքին և ներքին։ Մենք չպիտի սահմանափակվենք մեկ կամ երկու անգամ մոնիտորինգ իրականացնելու, դրան պերմանենտ բարբերաբար իրականացվող գործողություններ են, որ յուրաքանչյուր փուլտ հնարավորություն կտա մեզ հասկանալու և գնահատելու նախորդ փուլի իրականացման արդյունավետությունը, գուցե ինչու՞ չէ, նաև եղել են որոշակի առաջարկներ, որ չպիտի ներկայացվեին, պրակտիկան դրանք դիներ են առաջացրել և նաև հակառակը։ Ալեքսանդր Շագաֆյանի համար աուդիտի ներդրման գաղափարը ընդունելի է։ Նա հատկապես կարևորում է բուհական գնումների ոլորտի աուդիտը։ Բուհերը ինչ ծառայություններ և ապրանքատեսակներ են գնում տարբեր մատակարարներից և արդյոք այդ գնումները թափանցիկ և արդյունավետ են իրականացվում։ Կարծում եմ, կարելի է աուդիտի միջոցով վերհանել ուսանողների ընկալումները բուհի նկատմամբ կամ այն ծառայությունների, որ բուհը մատուցում է, և նույն օրինակ հակակոռուպցիոն, չգիտեմ, տարբեր ինդեքսների կիրառման միջոցով այս կամ այն բուհի համար տալ իր հակակոռուպցիոն պատկերը կամ այլ լեզվով ասած իր բարեվարկության պատկերը։ Կրթության և գիտության նախարարության աշխատակազմի զարգացման ծրագրերի և մոնիտորինգի վարչության պետի պաշտոնակատար Մարինե Աղաջանյանն ասում է, որ ուսումնական հաստատությունների գործունեությունը թափանցիկ է իրականացվում։ Նրա փոխանցման բուհերն ունեն կայքեր, որտեղ տեղադրում են բյուջեների նախագծերն ու կատարողականները։ Իսկ հանրակրթական դպրոցներում հաշվետվողականությունը բարձրացնելու համար մշակվել է կարգ, համաձայն որի ուսումնական հաստատությունները այդ փաստաթղթերը պետք է տեղադրեն իրենց կայքեջերում։ Մասնագետը նաև հիշեցնում է ուսումնական հաստատությունների վարկանիշման գործիքակազմի մասին։ Այդ բոլոր գործիքակազմերը հնարավորություն է տալիս գնահատել ուսումնական հաստատության արդյունավետությունը։ Ինչ վերաբերում է հակակոռուպցիոն միջոցառումներին, ապա ԿԳՆ ներկայացուցիչը վստահեցրեց, որ գերատեսչությունն ակտիվորեն աշխատում է հակակոռուպցիոն ռազմավարության շրջանակներում։ Առկա են հետազոտություններ, որոնք վեր են հանել ռիսկերը։ Ընդ որում, կոռուպցիոնը նաև կրթական հաստատությունների ֆինանսական հաշվետվողականության թափանցիկության ապահովման համակարգը, բացի այդ ռիսկային են գնահատման մեխանիզմները, աշխատանքի ընդունման, ազատման մասնագիտական առաջխաղացման գործընթացները, հաստատությունների կառավարման համակարգի ձևավորման սկզբունքները արձանագրվել են ակադեմիական անազնիվության տարբեր դրսևորումներ։ Այս վերահիշյալ կոռուպցիոն ռիսկերի համար կարող ենք ասել, որ դրանց առաջացման հիմնական գործոնների շարքում առանձնացում են օրենսդրական կարգավորումների բացերը, իրազեկվածության պակասը և վերահսկման ոչ բավարար արդյունավետ և մասնակցության մեխանիզմները։ Ահա այն ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկնելու ձեր իրավունքը, կհանդիպենք մի ուշ շաբաթ։